Կողջունենք յուրաքանչյուրը նորաստեղ եկեցելի սիրելի քույրեր եւ իղբայրներ։ Բարի եկած եք ծեր դիրոջ տանը, մեր Վիետնամի հորդանը եւ Աստուծո պատգամավոր յուրաքանչյուրը այսօր ծեր ժամանակությունը հարկած եք, որովհետեւ այս հանդիպումը սովորական անձին չէ, այս հանդիպումը մեր ստեղծիչը, մեր առաջնորդը, մեր Վիետնամի հետ ունեցած մեր մտերմիկ եւ հարազատ հանդիպումն է։ Այն ես որ կողջունենք յուրաքանչյուրը որ այստեղ եք եւ կողջունենք յուրաքանչյուրը որ այս պահում եսի Facebook-ով գերեվիկ։ Եկեք կոդենք այս սկսենք մեր աշխատանքը։ Որդիալ եւ Հիսուս Քրիստոս։ Ամեն։ Հայր մեր, որ եք ինձ սուրբ երիցի ամեն կո, եկեք սեր արկայություն կո, երիցի կամ կո, որպես եք ինձ սեղեկվի, սաց մեր հանապազոր, դուր մեզ այսօր, եւ թող մեզ զբաղիս մեր, որպես եմ մենք թողում մեր սպատավանած, եւ մի կան ես մեզի փոխություն, հայակրտյած մեզի չարե, սիկո է հարկայություն և զորություն և բար հավիտյանս հավիտենից, ամեն։ Պրամիցեք։ Աստուծո պարգուրանք այս հրաշալի օրվան համար, կկոհանանք աստուծմե այս հալուկ բահբան համար, որ դերդարձյալ մեզի շնոր կրավ, կալու իր ներկայության մեջ, դերդարձյալ մեզի ողորմություն էրավ, ամբողջ շաբաթը իր օրհնություններով, օրհնեց մեզի, եւ հիմա դարձյալ մենք մեկ տեղված ենք հավատքով, մեկ տեղված ենք հոգիով, եւ գաղտնում որ այս բահբան մեջ մեզ յուրաքանչյուրին վիճակ ունին է, ինչ որ Սամոսելուն գնդարակրել է նսել, սիրտս պատրաստ է ով Աստված, սիրտս պատրաստ է քեզի փարապանելու, քեզի մեծանելու, քեզի գողության, օրհնության խոսքեր բարձրացնելու, քեզի իմ սրտի խորին շնորհակալություններ ասելու, որովհետև դու հրաշալի Աստված ես, դու մեծ Աստված ես, դու հզոր, գործող Աստված ես։ Այս նորություններով սերներ եւ գողության եւ շնորհակալության հոգիով սկսեցի բարբեր բարապանություն ասելով, բարի եք օհանալերոշմեն եւ Սալմոս բարձրացնել իր անվանը։ Ամեն։ Go!
Ամ բասաոս պաշտասեն։ Անորա բասենի քույրերի ոսպայներ, եկեք այսօր դիրոջ բոլորս միասին միասնական սաոս պաշտասեն։ Մեր բոլորին սիրած սաոսը, մեր հենարանը, գսամիրոթ սաոսը։ Դերը իմ հովիվս է լսեն, բայց բերնակերված է դերը մեր հովիվը, մեր բոլորին հովիվը, մեր բարի հովիվն է։ Մենք խնդրենք, որ այս սաոսը այսօր բոլորս միասին լսեն, կան միասին կպարապանեն։ Հոգիով կբարապանենք, նայ այս սաոսն է, հոգիով դիրոջ բարձրացնի։ Ամեն։ Անհոր եղոթո, եղոթո սրբո, ամեն։ Դերը իմ հովիվս է, ես Ֆաթիմա դարոդություն պիտի չունենամ, զիս Խոդավետ արոտներում մեջ կվարկեցնե, հանդարտ ջուրերու կողմ ինձի գարաշնորթե, հոգիս կլորոգե, իր անվան համար հարկարության ճամփաներու մեջ կարաշնորթե ինձի, թե եմ մահվան շուքին ծորի մեջ արգլրիմ, չարեն պիտի չվախնամ, վասնսի դուն իր հետևես, կուցուվըդ ու կավազանըդ ամոն զիս կմի մխիտարեն, սրան կվադրասես իմ արջևս, իմ դշնամիներուս թիմաց, իմ կրուխս սիրով գոծես, իմ աշակս հիստեցուն է, իրավի բարելարությունն ու ողորմությունը ինձի հետ պիտի գարան, կյանքիս բոլոր օրերու մեջ, ու շատ օրեր, դերոջը դունը պիտի կնարկին։ Ամեն, ամեն, այս է մեզ վերականչուի պապակը, որ մեր կյանքի բոլոր օրերու մեջ, դիրոջ ներկայության մեջ մնան, իր պաշտպանության դառնան, իր հովանին դառնան, եւ եկեք շարունակենք մեր փառապանությունը եւ ասենք, ով հայ մեր ահա ժողովուրդը, այս ժողովուրդը որպես ընդունած է քեզ իր բարի հովիվը, այս պահվան մեջ եկած է մեծ արելու քեզ, եկած է կողինու քեզի, եկած է քո բարքը դրճանի։ Ամեն, արժանի ես ներս։ Yeah.
bilin var kere. Այո, եւ այս բոլորը մեր չսենք, դերն է բրկությունը մեր։ Անսուն են աստված, անպոպով աստված, շորագալ են, որ
գիչնես, ուրեով մահ ու խայքոցը, ուրեով քերես ման կու աղտությունը, շորադալ եմ դեր, որ մահը աղտության մեջ ընկղվեցա, անան ու զորության բր, հսոր ասված, հավի գնադանության հայր, խաղաղության իշխար, դեր գմեծարեմ կու անունը, դեր գորդնեմ քեզ, շորադալ եմ դեր, որտե եմ լերները վերնան, դե եմ բլուրները սասանին, բայց կու ողորմությունդ մեզ վեր չվերնան, շորադալ եմ, որ դու հավի գնադանության մեջ ողորմած ես, շորադալ եմ, որ արդար ես սուրբ ես ով դեր, կու խաղաղության ուղտը մեզ եկ չես խախտել, շորադալ եմ, որ մեզի ընդրած ես քեզ մեծարել ու քեզ օգնելու, այդ էր մեր սրտերը պատրաստ են, մեր սրտերը պատրաստ են ով դեր, ոգիով եւ ճշմարտությամբ քեզի պարապանություն պատուցանելու, արժանի ես, արժանի ես ով դեր, արժանի ես ով դեր, այո դեր, թե եւ խավարը երկիրը լեցուցած է, թե եւ մարախուղը ասկերում վրա իջած է, բայց որ միալ ես, որ քու լույսը մեր վրա ծագած է, շնորհակալ եմ, որ դու լույսը ասված ես ով դեր, եւ մեզի կանչեցի լուսավորդիները դառնու, այո դեր, շնորհակալ եմ, որ մեր խավարը լույսի փոխեցի, շնորհակալ եմ, որ դու մեր լույսն ես, շնորհակալ եմ, ով դեր, որ քու փառքդ մեր վրա ծագած է, որ միալ եք հարավոր, յալ եք ու փառքդ դեր այս պապան մեջ գմեծարեք ես, հարավոր յալ աստված, հարավոր յալ աստված, արժանի եք ուր, որ մեր պաշտամունքը քեզի պարապանությունը լա, մեր դրանքերը քեզի պարապանությունը լա, դեր, դուր որ մեր մտածումները քեզ պարապանեն, դուր որ մեր սկացումներով քեզ մեծարենք, դեր, դուր որ քեզի արժանավայել զավակները դան, քործե մեր մեջով Սուրբ Հոգի Աստված, դարիքը ունի այս պահպան մեջ, նորոգության դարիքը ունի, նորոգում մի դարիքը ունի, ամեն օր քեզի ալավելի դարիք ունի, դեր աննման ես, աննման ես դեր, գործնենք եւ երկրպակ ենք քո անվանը դարձնենք, ընդունել եկա մեր պարապանությունը, ընդունել եկա մեր երկրպակությունը, այ որդի ես Սուրբ Հոգի Աստված, Հիսուս անուններ խնդրեցի, ամեն, ամեն, հալելույա, ամեն դեր Հիսուս, շարունակենք մեր երկրպակությունը եւ Տիրոջս ենք դեր ողորմում եզի, որով եդեր միան քեզի լուսանք, միան քեզի լուսանք, այս վարվա մեջ միան քու ներկայություն ունենք, եւ մեր երկրով կսենք, ով կա քեզ մեզ, ով կա քեզ մեզ սուրբ, ով կա քեզ մեզ արդար, ով կա քեզ մեզ կադարյան, ողորմած Աստված. Oh,
Thank you.
kokinim sade meč. Yavaş seyirci mahkum kimler orada derken astvaze, hızor astvaze, hamile garu astvaze. Yerin kabiliyle kolor bana kanırımla, kolor zamanla kanırımla, kolor matot sıra. Dilum estu ovder, dilum estu. Hızor astvaze, dilum estu. Ողջունեցես մեր բրջին Հիսուս Քրիստոսի անունով։ Ըստ արևմուտքի օրացույցին այսօր մայրելու դոն է, մայրելու դան դոնի հիշատակությունն է։ Հատկապես մեր քույրերը որպեսզի կհետևին Facebook-ով արևմուտքին ձեր մայրելու դոնը շնորհավորել է։ Անուն որոնք անցյալ շաբաթ պաշտամունքներում ներկա եղան երեքշաբթի և ուրբաթ, մենք իրենց շնորհավորեցինք Շուշանով։ Այս տարվա մեր մայրերու, չէ ավելի քույրերու, այսպես ասենք, բոլոր գնաց, խորհրդանիշը եղավ Շուշան, սրբություն և մաքրություն։ Դերից ես բոլորը հարադարձ օրհնում եմ։ Ամեն։ Սիրելի այսօր ավետարանական հատված մեզի ուկա Մարկոսի 2-րդ գլխուն առաջին 12 համարները պիտի կարդամ, որ մեր բոլորին համար շատ հանրազանոտ հատված մնե, երբ պիտի փորձենք մտնել հատվածին մեջ։ Մարկոս 2-րդ գլխուն 1-12 համարը։ Նորեն Կապարնայում մտավ, քանի մոր հետ որ լսվեցավ, թե անիկա դանը մեջ է։ Շուտով շատ մարդիկ ժողվեցան, այնպես որ ատեղ չի կար, ոչ ալ դրանք ովերը ու կպատկամեր անոնց Աստուծո խոսքը։ Իրեն 4 մարդով վերցված անտամալույս մտերին, բայց տեսնելով, որ բազմութենը չէին գրնալ անոր մոտենալ, քաղեցին դանը դանիկը ուր գտնվել Հիսուս ու ձախ մփանալով վար իջեցուցին մահիճը, որում վրա բարգած էր անտամալույսը։ Հիսուս անոնց հավատքը տեսնելով ասավ անտամալույսին, որ ճակ ու մեղքերդ քեզի ներված են, մեկ քանի թեպիրներ, որ հոն նստել էին իրենց սրտերում մեջ կխորեին նսելով,
Ինչու համար ասիկ այսպիսի հայհոյություն գնե, ոչ ոք գնա մեղկելու թողություն դա, բայց մի անաստված։ Հիսուս Քրիստոսը իմանալով իր հոգիի մեջ, որ անոնք այնպես կխորին իրենց մեջ, լսավ անոնց, ինչ կխորի սրտերնուք մեջ, որը ավելի թյուրին է անդամալույցին, կու մեղկերը կեզի ներված են հսելը, թե երիր մահինջդ ար ու կալե հսելը։ Բայց որպես գիտնակ է, որդի մարդու իշխանություն ունի երկնի վրա մեղկերու թողություն դարում, սամ անդամալույցին, կեզի կսեն երիր մահինջդ ար ու դունդ կնա։ Անաշուտ մի էլավ և իր մահիճ առնելով ամենուն արջև դուրս էլավ, այնպես որ ամենքը ապշած գնացին և փակ տվին Աստուծո լուսին, այսպիսի բանը ամենևին տեսած չենք։ Աստուծո օգնությամբ ես այսօր ավետարանական հատվածը պիտի փորձեմ ներկայացնել մեկնաբանական գիրառումով, ավելի քորձնականի մեջ պիտի փորձեմ մտնել։ Սակայն առաջ այս ասեմ, թե առաքելական նամակները հատկապես ունի նամակը ներկայացնելու իր յուրահատուկ մեթոդը, որ առաջ առաքյալը կներկայացնե քրիստոնեական վարդապետությունը և ապա կներկայացնե քրիստոնեական կյանքի գիրառումը։ Եվ Պողոս առաքյալի գաշտ նամակներու մեջ այս մեկը շատ ցայլուն է, ընդա Եփեսացիսը, Գալատացիսը, Գողոսացիսը, քիչմ ավելի մեծ դեր դրված է մարդապետական ճշմարտության Եփրայացիս նամակի մեջ և շատ կարճ բաժին դրված է գիրառումը։ Այսինքն ասել եմ ուզում ցույց տալ, որ մենք առաջ պետք է նայենք մեր հավատքի հիմքերուն, իջնենք հավատքի խորը, որում վրա կհաստատվի մեր հավատքը, մեր վստահությունը առ Աստված և Քրիստոս, և ավելացնենք, թե մենք ինչպես պետք է որ ապրենք և մոտենանք Հիսուս Քրիստոսին։ Այսօր մենք պիտի փորձենք նայել անդամալույցին, որ Հիսուսի հասնելով ինչպես իր կյանքը հին նովին փոխվեցավ։ Փոխվեցավ իր գենցաբավարությունը, իր ապրելակերպը, մեղավորությունը թեպի արդարության կյանքի։ Փոխվեցավ իր առողջությունը, անդամալույց վիճակեն թեպի աշխատանքի։ Եվ փոխվեցավ իր հավատքը, որ իր հավատքը գույր հավատք էր, բայց Քրիստոսի համտիվելով իր հավատքը լուսավորվեցավ։ Սկսին մտնել հիմքին հետևյալ հարցադրումներով։ Առաջին բաժին ես ուզեմ ներկայացնել հարցադրումներով, խնդրելով ձեզ ձեր լուրջ ուշադրությունը։ Որն է ավետարանիչին գլխավոր նպատակը այս հատվածի մեջ։ Ո՞ր կուզե հասնի ավետարանիչը։ Որն է թիրախը, որ կուզե անոր խփել։ Ասիկական ինչպիսի հանգրվաններով ավետարանիչը հասավ իր նպատակին։ Պատասխան՝ մարդկային արդագարգ միջոցով հասավ աստվածային արդագարգ ողորմության։ Այս հատվածի մեջ սիրելիներ արդագարգ իրավիճակը, որում հետևանքով անդամալույսը կհասնի արդագարգ ողորմության։ Ուր է մարդկության թերը և հավատքը այս հատվածին մեջ։ Մարդիկ ինչպես իրենց բաժինները բերին։ Պատասխան՝ նպատակները գիրականանան մեր կյանքի մեջ, եթե չհանցնվին արկերտներում։ Միշտ նպատակներում առջև գա արկերտներ, բայց մենք հանցնվելու չենք արկերտներ։ Անդամալույցը ինչպես ճարցավ Հիսուսին հանգրվանային կերպով։ Հիսուս աշխարհ եկած էր մեղավորը փրկելու։ Առաջին նպատակը, մեծագույն նպատակը Հիսուսին այս էր։ Ապա Հիսուս աշխարհ եկած էր մեր դժվարություններուն գաղեցելու, օգնելու մեզի այդ վիճակներուն, որում մեջ ենք։ Մարդկությունը ինչպես սխալ կմեկնաբանե Քրիստոսի
մեղքերու քաղության իշխանությունը։ Այս հատվածի մեջ մարդիկ կան, որոնք ոչ թե անդամալույսին արգելք էին, այլ Հիսուսի արգել արգելք էին։ Եվ սխալը մեկնաբանեին, որովհետև իրենք հոգևոր գրության մեջ են։ Սիրելին է, ճշմարտությունը եթե չփնտրես, չես կարող գտնել։ Աստվածային ճշմարտությունները փնտրելու են, որպեսզի մենք անոնց հասնենք։ Հիսուս ինչպես կապացուցանե իր իշխանությունը մեղքերու քաղության վրա։ Ինչ փաստարկ ներկայացուց Քրիստոս, որ ինքը մեղքերու թողություն տալու իշխանություն ունի։ Հիսուս այս հատվածի մեջ մեզի կներկայացնե իր քեր իշխանությունը։ Հիսուս Քրիստոս ամեն բանի վրա բացարձակ իշխանություն այս հրաշքին յետքը արդյոք անդամայնության համար Հիսուս հրաշագործ բժիշկ է, թե մեղքերու քաղություն տվող փրկիչ է։ Այս դեպքին յետքը անդամայնության համար Հիսուս ինչ կնշանակեր։ Բժիշկ, թե փրկիչ, երկուքը միալ է իրեն համար Հիսուս։ Բրգիչ է և իրեն համար Հիսուս, բժիշկ։ Տեսեք սիրելիներ, եթե Հիսուս իրեն եկող հիվանդներուն միայն բժիշկ է, միայն բժշկություն կարոզվի, բժշկություն հրճակվի, և ասվի եկեք Հիսուս ձեզնիկը բժիշկ է, այո, եթե միայն բժշկություն է լավ, ապա մարդիկ պիտի շարունակեն իրենց մեղավոր ընթացքը։ Շատ մարդիկ բժիշկներում մոտ կերտան, կբժիշկը մնի։ Ինչ կփոխվի, առողջական է կփոխվի։ Բայց մեղքի հանդեպ իրենց ունեցած վիճակը կմնա նույնը, ինչպես էր ձեզնի։ Եթե առողջական, ավելի լավ է։ Տեսնենք ասել։ Ինչ տարբերություն պիտի ունենա Հիսուս ֆիզիկական բժիշկները, եթե միայն բժիշկ է, ինչ է տարբերությունը։ Եթե դու բժիշկներից ու հիվանդուդ են հետ, և ապա շարունակես ու մեղավոր ընթացքդ, Հիսուս քեզի համար օգուտը ըրաց պիտի չլինի։ Եթե դու բժիշկներից և շարունակես ու մեղավոր ընթացքդ, դու գործընծուցած պիտի ըլաս Աստուծո ողորմությունը։ Աստուծո ողորմությունը ընդհանրական է։ Իսկ եթե աստվածային ողորմության չհասնիս, դու երբեք քու և համայն մարդկության փափաքած արդարությունով պիտի չապրես։ Ձանուք ես դա հարցատրումները։ Սիրելիներ, երբ մենք Աստուծո ողորմության կհանդիպինք, մենք աստվածային քավություն կստանանք։ Ամեն։ Եվ մեզի գներվի մեր անարդարությունները։ Եվ ապա Քրիստոս մեզ գուղե ապրելու արդարությամբ։ Բայց որպեսզի մենք ապրենք արդարությամբ, որ Հիսուս առաջ ընտրեցեք Աստուծո թագավորությունը և անոր արդարությունը, մենք պետք է Աստուծո ողորմության հասնենք։ Եվ Աստուծո ողորմության հասնելը նյութական աղքատության է դուրս գալ, ֆիզիկական հիվանդության է դուրս գալ, չէ, այլ մեղքերու քաղության հասնելը։ Եթե արդարություն կփնտրես, և արդարություն կակնկալես, մարդ արարած է, մենք գիտեք բոլորս արդարություն կփնտրենք և կակնկալենք, և դու անոր մեջ ցախողած ես կամ թերի ես, ինչ որ գագնգալես, կփնտրես, կխնդրես, եթե դու անիգա մարդու չես կնարդալ, ավետարանական ճշմարտությունը հսետ է, դու գերձավոր ես։ Գեղձիկ մգա քո կողմդ, խափերություն մգա քո կողմդ, գուզես առնել, գուզես ունենալ, բայց ատիկա չունիս, որ դաս կամ մարդոց ներկայացնես։ Հիսուսի խնդիրը իր քննադատներուն հետ իրենց գերձավորությունն էր, որովհետև Հիսուսի քննադատները Հիսուսի արդարության դիմաց փախումի հանդիպեցան, և իհայտ եկավ իրենց գերձավոր վիճակը, որ իրենք իրենց
խոսածին դերը չէին։ Հիսուսի քննադատները, անոնք որոնք փարիսեցիներ Հիսուսին քննադատեին, մեղքերու քարոզություն քարոզելով հանդերձ, թեև իրենք ապաշխարություն քարոզեին, բայց իրենք ահավոր մեղքեր ունեին։ Փարիսեցիները ահավոր մեղքեր ունեին, եւ փարիսեցիներուն ահավոր մեղքը մեկ բառով կայտալություն։ Եթե գուզեք աշխիշմարությունը լիարժեք ճանշնար, մենք պետք է լեսնենք Հրոմայացի 2-րդ գլուխը։ Քսե դուն որ հրյա ես, դուն որ օրենք ունես, դուն որ գսորվեցնես, բայց դուն որ չես կատարեր, քու պատճառավոր Աստուծո անունը գահայում է։ Հոգևոր ճշմարտությունը ճիլություն չէ, այլ յանք։ Աս հարցակումները սիրելիներ մեզի գուկա այսօրվան հատված են։ Ամեն մեկ հարցում, որ վեր պարսացուցի, հատվածի մեջ հերթական գերբով համարներեն կաղված մեզի եկած է, որ մենք հատվածի լարտացինք։ Հիմա տեսնենք հատվածին գիրարական բաժինը, եւ թե ինչպես այս հատվածը գրնա առնչված ըլլար ուղագի օրեն մեր առօրյա կյանքին հետ։ Եթե այս հատվածը այսօր մեզի մեր առօրյա կյանքի մեջ տալիք բաժինը չունի, ինչ գեղեցիկ պատմություն է։ Եվ ինչ երանելի այն անդամալույծը, որ օրմը շնորհին իր ընկերներուն և Հիսուս Քրիստոսի բժշկության ինքը ազատագրվեցան։ Բայց ասիկա քեզի ինչ ունի տալիք, ինչ կփոխեք ու կյանքիդ մեջ։ Սիրելիներ, այս հատվածի մեջ շատ ճշմարտություններ եւ իրականություններ կան, որոնք ուղղակի օրեն առնչություն ունին մեր այսօրվա կյանքին մեջ։ Երկրորդ համարը գսե, շուտով շատ մարդիկ ժողովեցան։ Այդ օրին սոշիալ մեդիան չի գար, հաղորդակցության միջոցները ամենեն համեստ պայմաններում մեջ էր։ Նույնիսկ համագործակցությունը երկար ժամանակի կգարոտեր, դեր փոխանցելը, բայց մենք ավետարաններում մեջ կգարտանք, որ Հիսուսի համբավը շուտ մն տարածվեցավ։ Քրիստոսին և քրիստոնյաներուն համբավը կտարածվի։ Եվ մարդիկ քեզի գճանչնան։ Օրինակ կուզեմ տալ, բայց կուզեմ ազնվությամբ ձեզի ներկայացնել, որտեւ երբեմն արևմուտքեն ինձի կոմենտներ կան, 40 վայրկյանվա քարոզիս մեջի մեկ օրինակի ինձ այրը գտեսնե, 39 րոպե չեն տեսներ։ Հետաքրքիր է, հիմա ձեզի օրինակ մտամ, դեսեք ինչպես մարդոց համբավը կտարածվի։ Որնու մեկը եկած է Բերութեն հալել, և հետը նամակ պերած է, հասած է Մերդան փողոցը, և գսե այս նամակը Հակոբ Գյուլեսերյանին բիլիդան, գճանչնակ ուր է, իրեն գսեն, հոգևոր Հակոբը։ Ամեն, մարդը գսե չեն գիտեր հոգևոր է կամ ոչ, բայց այս նամակը Հակոբ Գյուլեսերյանին պետք է հասնի։ Լավ գսե, գացեք այդտեղ, Հոն, հոգև որ Հակոբ Գյուլեսերյանը կամ։ Արդյոք մարդիկ մեզի ինչպես կճանչնան։ Անշուշտ պատահածը 19 տարեկանից, երբ որ նոր բանակ կացած էր։ Սիրելիներ, ասես օրինակը գիտեք ինչու պերի, որովհետև մարդիկ մեզի կճանչնան։ Այսինքն, մեր աստեցությունը կտարածվի։ Լուր մնացիր, երբեք մի խոսիր աստեցությունը ցկես։ Օրինակ մենք մեր սրբազանի կողմից հարցով ներկայացած էին, դես սրբանը։ Խնդրանքիս այո, եթե ասես փամը կնշանակե, եթե ոչ ասես ինձ համար փամը կնշանակե, քնասավ ընդրությունը քեզի է։ Իմաստությունը։ Երբ Հիսուս Գաբարնայում մտավ, իր համբավը տարածվեց։
Քրիստոսին եւ քրիստոնյաներու համբավը գտարածվի։ Եվ շուտ մը ժողովուրդը թիզվեցավ, լեցվեցավ այս տան շուրջը։ Գիտեք ինչու, որովհետեւ մարդկությունը փնդրդուկի մեջ է։ Ազատագրվելու իրեն ծավալեն, հարցերեն եւ դժվարություններեն։ Եվ որ մարդիկ Հիսուսի կմոտենային, ագնկալություն ունեին, որ Հիսուս իրենց հարցերուն, ծավերուն, խնդիրներուն լուծում բերի դա։ Միան հիվանդները չմոտեցան, առողջներն էլ մոտեցան։ Եվ հավատքով մոտեցողները Հիսուսին մոտեն փոխված վերադարձան։ Սիրելիներ, մարդկությունը միշտ ցանկացած է հանգստավետ եւ փառոր կյանքի։ Իսկ Հիսուսի հրաշքներուն արձագանքումն էր ամեն ուշ։ Մարդիկ փառոնյակ կսպասեն, բայց Հիսուս ուր որ գերտար, իր աստեցությամբ դարձագանքեր, գխոսեր, պատկանումը կփոխանցեր ամեն տեղ։ Հիսուս Կապարնայում դունիմը մեջ է, եւ ժողովուրդը թիզվեցավ։ Երրորդ համարի մեջ Գիշեր շտատերվի իրեն չորս անձով վերցված անդամալույս մտերին։ Որոնք են այս չորս մարդիկը։ Քարոզիչները արվեստ ունին քարոզը զարդարելու։ Օրինակ, իմ խոսքը չէ, օրինակ ուտացեզ, այս չորս անձիկը գիտեք որոնք են՝ սեր, օգնություն, հարևանություն, որդին, կամ եղբայրը, որոնք այս անդամալույսին նկատմամբ գարեցություն ունեին։ Բացեք, որ մենք կփորձենք հատվածի մեջ գնալ։ Այս չորս անձիկը արգախ իրենց մարդկային բոլոր ազնվությամբ ասոնք անդամալույսին հավատքի ընկերներն էին։ Հավատքի ընկեր։ Եվ իրենց հավատքը կթրսևորեին իրենց սիրով, իրենց կարեկցությամբ, իրենց ազնվությամբ, իրենց զոհողությամբ։ Ինչու հավատքի ընկերներն են, որտեղ Հիսուս եւ անդամալույսը իրեն իջեցուցին, ասել տեսնելով իրենց ինչը հավատքը։ Ամեն։ Սիրելի եղբայրս եւ քույրս, հավատքի ընկերներու միջոցով մենք Քրիստոսի եկանք։ Մենք հավատքի բարեկամը ինձի խոսեցավ եւ քեզի խոսեցավ եւ քեզի առաջնորդեց։ Մենք քեզի համար ամոթած ենք, ոչ քեզի համար ավետարան տված ենք, ոչ քեզով հետաքրքրված ենք, ժամանակ տրամադրած ենք, ասած ենք որ քեզի հետ միասին Քրիստոսի ներկայությանն ենք տան։ Հասնեն չեն գիտեն, կսպասեն երկու բաղը, եվ ես քեզի կանաշնորդեմ, երբ, մեկ կերպ, շնորհիվ հավատքի ընկերներում, մենք Քրիստոսի ներկայության հասած ենք։ Եվ սիրելիներ, այս հավատքի ընկերները հավատքի գործեր ցուցաբերեցին, ըլլա իրենց անդամալույսին և ըլլա Հիսուս Քրիստոսին։ Եվ չորրորդ համարի մեջ մենք կտեսնենք արդագարգ իրավիճակը։ Գսե թե քաղեցին դանը տանիքը, բայց իջեցուցին մահիճը։ Այսինքն գրիչը քանդեցին եւ անդամալույսը ներքև իջացրեցին Հիսուսի ներկայությամբ։ Այս մարդիկը սիրելիներ իրենց հավատքի կորձով, իրենց հավատքի ծառայության մեջ արգելքի հանդիպեցան։ Երևակայեցեք, այսօրվա պատկերը ձեզ ներկայացնեմ, Մահամեր Սիվանդ ունիս, երթուն Մահամեր Սիվանդը գտանի Սիվանդանոց և Հիվանդանոցը չմտունիր, կերպիսը կեզի դեղ չի գա։
Գտանի Սիվանթանոց, երբ դեսնես Սիվանթանոցին արջեր քեզի մեջ առաջ 100 հոգի եկած է։ Խոժված են։ Լավսարայի ճունրիր, բայց արկերքի հանդիպեցար։ Այս արկերքը քնական է։ Նորմալ արկերք է։ Եմենք սուգիրքի մեջ Քրիստոսի կյանքի մեջ հատկապես կտեսնենք, որ մարդիկ արկերքներով հանդիպեցան, որ այդ արկերքները պատճառ են, որ իրենք Հիսուսի չհասնեին։ Այս մարդիկ ինչ պետք է լինեին։ Բացառիկ էին։ 4 հոգի դրամատրվեցավ իրենց ժամանակով, իրենց հոգնությունով։ Անշուշտ ավետարանի չէ մանրամասնությունները չի կրել, շատ վաղվետության հատվածն են կայացված, է կարջ պալերով լրիմ նպատակին ասած է ավետարանի չէ, բայց այս մարդիկը իմեր ճոտեր են դեղ պոխատրեցին, եվ եկան թուրկոց են, ներս պիտ մտնեն ճամպատ չի գա, թերևս ոմանցսին ճամպատ ուր, ներս պիտ երկան ճանապարդ ուր, հիվանդ են պերելու, թերևս մեր ես ապելիս ա հիվանդ են։ Հնակյան է, որ մենք ճանրաբարին, սա ճանրաբարն ու դաս, գիտեք ինչ սի, իսկ մեր ճանրաբարն ու զեց, իսկ ինչու ճանրաբարն ու զեց, մարդը գեցա, եթե ես էլ վրազ եմ, իսկ սեր ես ալ վրազ եմ, բայց եթե ես էլ հիվանդ ունի, սիրով, գիտեք, այսինքն մարդ օրվա 24 ժամում իր սկացումներում չի գրնարձես, բայց երբեմն իրավիճակներ գատուն խոնարհուսում, բայց երբ տեսնես դե մի անսնասիրություն դեմ է, ես հետը դսված է, այս մարդիկը արկերքի հանդիպեցան, բնական արկերք, դիգինը ուզեց Հիսուսին մոտենալ, որպես իր արյունահոսության են բժշկի, բայց Հիսուսի շուրջը շատ մարդ կար։ Եվ այդ մարդիկը դղա մարդիկ է, եմ ինք գին էր։ Եվ եթե ճշմարտությունը սե խնդիր դիտել էր, որտեղ ինքը այդ օրվա օրենքով ձորում ուներ, անմաքուր էր, մարդու պետք չէր տպմար։ Հետս եք, Հիսուսի պիտի կա, անց եկած է և արկեր կա։ Սիրեն էր աստածաշունչի մեջ հիշված ամեն մեկ հատվածի յուրահատուկ տեղն ունի մեր հյանքերում։ Ամեն չէ։ Հիսուս շատ հրաշներ էր ասի, ամենը չէ հիշված, բայց հիշվածները մեզի համար խթաններ են և ասկինը ճամփան ճեղկեց, արկերքը ցատկեց, ես Հիսուսին պիտի հասնեմ, ամեն նպատակի առջև արկերքն էր։ Դեք ուզ երբեմը բնական արկերք, այս արկերքները, որ անտապալույզը հանդիպեցավ և դերադեսիգինը հանդիպեցավ, մարդոն չէին գրնալ մեղատրել, դուն եկատ ես Հիսուսի մոտ ես ալ եկած եմ, դուն պիտնես ես ես ալ պիտնես եմ, դուն գալիք ունիս ես ալ գալիք ունիմ։ Երկրորդ Հիսուսի մոտենալու մեջ արկերքներ, փարիսեցիները մարդոց արկերք էին, այդ մարդը մոլորած է, այդ մարդը խելակար է, այդ մարդը Նազարետեն է, ուսում չունի, մարդիկ արկերք էին մարդոց, որ Հիսուսի չի մոտենան, ճամփան գոցեին, ուր գերտաս, ինչու միտավ աշխարհես, արկերք, մարդոցն են եկած արկերքներ, գյանքի վիճակներ են եկած արկերքներ, Հիսուս սկսե ետելես եկուր, սպալ եմ, եկուր հարցնիքի, ես գնած եմ, երբ տան փորձեմ, եկուր հարցնիքի, արդարած եմ, եկուր հարցնիքի, են որավիսակ եմ, եկուր ետելես ինձի աշակեր դեղիր, թաղում ունի, ինչու Հիսուս ապապկան նգատ է,
Որպեսզի հորը թողարկավորության բանի հիդային ներկաներ ելևս երկուր։ Ոտ ուրիշ նշանակություն կա։ Մեր ներո մի սպարիր։ Ես ուտավում իր քեզի արկեր չեմ ըլլար։ Բայց մեր լավաշ մի ըլլակ։ Արկերքներ։ Մդածի ասում ասի։ Ես մեր բաշնամունքի երկուր։ Արկելքը, արկելքը, այս չորս ընկերները սիրելիներ արկելքին չհանձնվեցան, որով էլ էլ նպատակիր դիասնի։ Եվ գիտեք հետաքրքիրը ուր է, որ երբ որ այս ընկերները ուզեցին Դանիկը Գրիշը քանդել, Հիսուս լուր էր, Հիսուս լուր էր, հիմա երևա գայցեք, դու տանը մեջ կնը հիրության կացածեք, ներկայեք, մանավանդ կարոս կուտակ, չեք պապակիր գողնագի ծայներ վեսը, որպես պատկամը թասնի, եմ մեկը գրիշի կուտան, կարելի է երևա գայել, որ ծայնցույն չելա, Արդյոք Հիսուս չեր գրնահես է, սրանք ինչ են անում։ Ըստակ երևի մեկը, ըստակ Հիսուս չամ կոմոտ մեկը բիտերը, տերևս։ Բայց գրիշ կանդելը աշխատակ է չէ, ասակ ինքանի ռոբերով չէ լավ։ Հիսուս լուր գեցը, ծայրը չէ անեց։ Ասի մեզ ինչ գիրիշեցն է։ Երբ որ եկան ասին, Հիսուս ջան, Լազարոսը հիվան տեղն աշխում, կնացել է, երբ որ արուշեցավ, աջավարելու տեղ թանթալեցավ, ավելի մեծ նպատակ ընկար, բուժելեն ավելի մեծ նպատակ ընկար, և այս դուրության մեջ արկել կա, նպատակ կա Հիսուսի կողմը, Երբեմն տեսեք, երբեմն կու արկելքին չի հանցնվիլըդ, գիտես մենք արկելքներում պեկ չի հանցնենք, երբեմն կու արկելքին չի հանցնվիլըդ, և այդ ընթացքին Հիսուսի ժամանակավոր լրությունը կեզի կարաշնոտեք ու հրաշկիտ, դում հավատքոգը բայքարիս և երկինքը լուր է, Եվ երինքը տքոց է, Հիսուս լուր է, թուն հրաշկի ճանավարին ես, որով է դեր թունք ու արկերքի չես հանցնվիր, դակնաբի մեջ ես, բայց Հիսուս լուր է, այսպիսի իրավիճակները կեզ պատրաստում են նոր համքրվանին և նոր փորձարության։ Հինգերոտ համարի մեջ կսե Հիսուս դեսնելով անուց հավատքը, գրիշի կանտվեցավ, արկելքը վերցվեցավ, արդագարկ միջակով, մարդիկ ուզեն չ ուզեն, դամները խոսի չի խոսի, նեղմի չի նեղմի, անտամարույցը իճավ Հիսուսինը արջել։ Գիտեք հիմա աշխարի վրա հիվանդանոցներ կան ուղատիրով երկինք են հիվանդը գիչեցնեն իվանդանոցին դանիկը և կահասցնեն իշտապողնության սենյակը, ճիշտ այդ պատկերն է։ Երեք 30 օքի հերտակրվել է, մարդոց բժիշկի մոդելանու գարկի երկու ամիս վերջ է, հոն իշտապողնություն, արդագար վիճակում Հիսուս կտեսնե այս մարդոց հավատքը, ասինչ հավատք, ասինչ կին վիճան է, անդամալից դանիկ գելբ է, դանիկ եմ վարկ իչն է, եմ ենք պնական ոտկերով դանիկ էլ էլ ու գվախնակ, ես ին դունիս դանիկի չեմ մելաց, աստիճանի շուրջը պաց է, բեշտան չում անով բարի չետությունք։
Ինչ մասնակետ մարդիկ են։ Եվ Հիսուս տեսնելով սա որճակում աղկերդ կեզ ներված։ Ամեն։ Ահա սիգուրի շանդական կարնա։ Ահա սիսիրը լինել իրականությունը, որ մենք պետք է որ տեսնենք, ճանչնանք։ Հիսուսի համար քո առաջին գարիքը դու մեղկելու թողությունն է։ Ամեն։ Եթե Հիսուսին ասես, թե աս մարդիկ ինչի պետք ունի, պատերազմ է, աշխատանք չի գա, վտանգավոր շրջան է, մուսլիմաններու մեջ կապրին, աստաղամասը գրվազան մարդիկ են, եկակ Հիսուսին ասենք, որ աս մարդուց գարիքը ինչ է, գիտեք, պատերազմի մեջ են, ապրիգե ժողովուրդը սով են, անցրել չի գա, ծորեն չի գա, Հիսուս սկսեց է իրենց մեղքերը պետք է ներվի։ Իսկ անտամալույցը ինչ ուզի։ Աս մարդիկ ինչու անտամալույցը բերին։ Եվ Հիսուս սկսեց, քո մեղքերը քեզ ներված են։ Դեսեք սիրներ, ճշմարտությունը շատ բարձ է։ Եթե ուզես Աստծո մոտենալ, առաջ մեղքերը պետք է խոստանաս։ Թե որ ճանապարհը փակ կմնա։ Առաջ քո մեղքերը պիտի խոստանաս։ Մեղքերու թողությունը ավելին է, քան քո բժշկությունը։ Մեղքերու թողությունով դու կհաշտվես Աստծո հետ։ Հայրը որդի։ Ամեն։ Եթե Աստծո հետ հաշտես, Աստված քո հայրը է։ Ամեն։ Ասի կապարը։ Հալելույա։ Սաղմասը ինչ կսե, դեր ու իմ հովի կսե, ամեն ինչ է։ Հալելույա։ Աստված ըլալույ է քո հայրը։ Ամեն։ Դարբերությունը։ Հիսուսը սա, Աստված իր անձրևը գրել է մեղավորներում և արդարներում։ Աստուծո հոգածությունը բոլորին է։ Խումար խացողներն են, ոժնակոչներն են, Աստուծո անձրևը գարն է։ Բայց Աստուծո հայրությունը դարբեր բան է։ Ամեն։ Պետք է Աստուծո հետ հաշտվենք։ Եվ սա քո մեղքերը քեզ ներված են, յետսելուր համարի մեջ արգելքի արձագանքները սկսավ քարտ։ Ինչու համար ասիգա հայ հոյություն գնե։ Փարիսեցիները սկսան արձագանքել։ Քննադատները բացահայտեցին իրենց հոգևոր դքիլությունը։ Իրենք կգարձեին, որ օրենքի գիտնականներն են, բայց կհայտ եկավ, թե իրենք հոգևորապես գույն են և դքել են։ Վերջերը Հիսուս ինձի կխոսի գսե խաչապայտին վրայն, հայր թողություն դուրադոնց, բաս ինձի չեն գիտեր, թե ինչ կնեն։ Եթե մենք ճանշնանք Աստծո սրբությունը և եթե մենք ճանշնանք մեղքի ահավորությունը, մենք կթողանք և մեղք չենք գործեր։ Անոր համար Սաղմոս 2-ում գսե թողացեք և մեղքնի գործեք, թողացեք, չենք գիտեր, չենք գիտեր և կմեղանչենք։ Աս քննադատները հոգևորապես դքել էին։ Հավանաբար անտամալույսն ապահմա ու սախապ եղավ։ Հիսուսի մոտ եկած է աս բոլոր դակնավը անտամալույս վիճակով դանի քելա բարի չավ, և Հիսուս իրեն գսե քո մեղքերը քեզի ներված են։ Սիրելիներ, այս մարդիկը Քրիստոսը չէին ճանաչած։ Քրիստոսը ճանաչությունը, Քրիստոս ճանչնալը մեր մեջ ծնունդ կարն է երկու դվյալներով։ Նախ մենք ընդունելու ենք մեր մեղավորությունը։ Եթե մենք մեր մեղավորությունը չընդունենք, մենք Քրիստոս չենք ընդունի ճանչնալ։ Հիմա հարցնեմ, ընդունելու մեր մեղավորությունը, ինչու անտամալույցը մեղավոր էր։ Սերց էր, մեղ գործելու արիթ ուներ, կարողություն ուներ,
Մեկ անդամալիզին գրած էր, որդին կողություն նրած, անդամալիս պարգած էր. Մեկ անդամալիզին գսի սխալ դեր էր կացած էր, եկ ալեր ու գարվում չում չում. Անդամալիզը մեղավոր էր. Արդյոք մեղանչելու արի թուն էր. Իսուս գսի այն անդամալիզը մեղավոր էր. Մեղկերում էր. Քրիստոսա ճանաչությանը մենք ընդունելու ենք մեր մեղավորությունը։ Երկրորդ, մենք ընդունելու ենք Քրիստոսի շնորհած քավությունը։ Մենք պետք է ընդունենք, մենք պետք է Քրիստոսի առջև խոնարհենք։ Եթե Քրիստոսի քավությունը չընդունես, եթե դու Քրիստոսի բժշկություն կընտրես, դու հիվան մեղավոր վիճակովդ կփոխվիս առողջ մեղավոր վիճակի։ Եվ Հիսուս ասում է մարդ չէ, որ աշխարհը եկած է։ Ասիգա չէ Հիսուսի նպատակը։ Եվ ասեմ առողջները ավելի հնարավորություն ունենան մեղանչելու։ Երբ դու հավատքով Հիսուսի մոտենաս, Հիսուս կօգնի քեզի, որ դու իրեն ընդունես։ Գիտես մենք մեր դկարությունով Հիսուսին կմոտենանք, բայց Հիսուս քեզի կօգնի։ Անարակ որդին հայրը ինչպես կօգնեցի որդին, գիտեք, լավ գիտեք, չսավ զավակը սուր էիր, չսավ զավակը սինչեր էիր, պատտվավ էիր, եվ սավ դես զավակը սես քեզ ինչպես կսիրեմ, ես քեզ ինչպես որդիությունը կրգին անգամ քեզի կշնորհեմ, իմ բատիվովս կհարկվիս, իմ մատանիս ու ձերկուտ կտնես, դու փոբիկ եկար ես, ես դու ոտկերուտ գոշի կտնեմ, դու ձարաջես, դու իշխանի որդի ես, հակիր ու գոշիքներդ։ Հիսուս կոգնե կեզ, եկ դու հավատքով գմոդենաս, Հիսուս կոգնե, որ դու իրեն ընդունիս։ Այսօր հավատքով Հիսուսի մոտեցիր։ Ամեն։ Արկերտներ ճեղք է։ Ամեն։ Անպայման արկերտը հնարավոր է դերմը, ճեղք է։ Արկերտները ճեղք է սիրելին է, այս հատվածի մեջ է նշանակը, երկինքի թուրը կործած է, վերին թուրը կործած է, աստուծո թուրը տակ է։ Ամեն։ Ես այս կարոզին բոլոր մանրամասնությունները չեմ գրնար, մեկ կարոզի մեջ ներկայացնեմ։ Ամեն թուր քոց է, անդամալույց է, օգնական չունի, բուժում չի գա, տեղ չի գա, հիվանդանոցը տեղ չի գա, փող չի գա, չի գա և չի գա, ասալված ես է երկնքի թուրը բաց է։ Ամեն։ Արկետները ճեղք է, երկնքի թրնեն Հիսուսին մոտ գնա, եթե հավատաս, կստանաս մեղքերու թողություն։ Եվ եկ որդուն մեղկերու թողությունը ստանաս, Հիսուս քեզի պիտի ազատագրեքու անդամալից վիճակից։ Երբ եմ գվատայի սիրը լիներ, կարոզիչին առջև անդամալից էր գրնա։ Ես հետ Դամասկոս Փանագային ծառայություն գնեինք, եղբայր մգար, անունը Սելիմ էր, սայլակով գպերը էին իրեն։ Գնստեր, մտիկներ, եղբայրներ իրեն սերը ցուցաբերել էին։ Բայց այս պատկանի մեջ հոգևոր ճշմարտություն մնա։ Փառք Տիրոջ, մեր ունեցած առողջության, մեր կարողության, որ մեր ոտքերով եկած ենք, բայց արդյոք մեր հոգևոր կյանքը անդամարձված է։ Բայց երբ քո մեղքերու թողությունը ստանաս, Հիսուս կազատե քեզի, քու անդամարձ վիճակեդ, անդամարձ կնշանակե կապված, անկորձածելի։ Մորս կյանքի վերջին հանգրվաններում ամեն ինչ շատ իր մեր լսած խոսքս ասել, դղաս անկորձածելի չեմ ուզեր մնար, ինչեր կյանքի վերջին չունչը ուզեր մայրս հոգևոր աշխատանքի մեջ է մնար, դուն ստեղծված ես կորձելու ազատ և ուրախ, ազատակրված մեղք եմ ուրախությամբ հաշտված Քրիստոսի հետ։
Tun stertzvazes abrelu urach kuperchitet. Amen. Christos mezi im urachutyun edva. Ayn urachutyun vor ashkharchi gnar. Եվ այս ուրախությունը շնորհք է հոգևոր բարքերներում չի նմանի մեկը քարոզի չէ ոչ սվարկարը ոչ արմետարանի չէ ոչ շնորհք է բոլորին է Հիսուս Քրիստոսի շնորհ է իր ուրախություն մեղքը քեզ կանդամալուց է հավատքը քեզ գազատակրը այսօրվան ճշմարտությունը Հիսուսի իշխանությունն է որպեսի հավատակ, որ որդի մարդու իշխանություն ունի, երկնի վրա, մեղքերու թողություն դա, եւ իր մայրի դարուքը։ Մարդուց համար բժշկությունն է խնդիրը, Հիսուսին համար փրկությունն է խնդիրը։ Եվ երբ Հիսուս Քրիստոս քեզի գսե ելիր, դու ազատագրվես։ Այսօր այն օրն է սիրելին է, որ մենք ազատագրվինք մեր անդամայրույց վիճակը, եկեք ոտքի են սիրել, ավոտքով դերում չարչել են։ Ես Աստուծով փառք կուտամ, որ այսօր մենք որոշ ներկա ենք, այնքան էլ մեր ֆիզիկական անդամայրույցված չեն, գուցե մեր մեջ կան անձիկ, որոնք ներքին հիվանդություն ունին, որ չերևիր, չգիտեր, մարդիկ տեղյակ չեն, բայց մեր ոտքերով եկած ենք Տերոջ ներկայությամբ, օրհնյալ լասներ Հիսուս այս բարքերին համար քեզ փառք կուտանք, երախտագել ենք Տեր Հիսուս այդ առողջությունը, որ մեզի տված ես, սակայն Տեր Հիսուս մենք այս պահում քեզի եկած ենք, քեզ մեր փրկություն խնդրելու, Քեզ մեն եկած ենք խնդրելու ազատագրում, այդ կոչումին համար, որ դու մեզ գանչած ես, բայց մենք գապած ենք, չենք կարողանալ Տեր Հիսուս լիարժեք հոգևոր կյանքը ապրի, չենք կարողանալ Տեր Հիսուս լիարժեք հոգևոր ծառայությունը անել, դակագին չենք կարողացած Տեր Հիսուս լիարժեք քեզի նմանին, միշտ դու մեր ուսուցիչն ես, մեր խոհիրդն ես, չենք կարողացած Տեր Հիսուս քո աղբյուրը խմել, միչ քո աղբյուրը հորտախոս, առանց խցանումի գհորտի, ալելույա, Տեր Հիսուս մենք քեզ գպարավորենք, որ դու կողմանիք ամեն բան կատարված է, եվ դու բոլոր խոստումներդ այո և ամեն է, սակայն Տեր Հիսուս մեր մեջ անդամայրույց վիճակ կա, Տերևեզի Տեր Հիսուս, Տերևեզի մեր թերահավատությունը, Տերևեզի մեր մեղքերը, Տերևեզի մեր գամագորությունը, Տերևեզի մեր հանցանքները, Կարինովը տվա և մակնեմեզի Տեր Հիսուս, Եվ ինչ որ դեր կու ասվածային ձրակիրըդ կու գանխակինությամբըդ, կու նախասահմանությամբըդ, կու ընդրությամբը դված ես, շնորհած ես մեզի, դու որ մեզի ճամծած ես մեր մորը, որը բայնեն, դու որ մեզի գանչած ես որդեքրության, կու որդին կլալու, կու որդիական իշխանությամբը ապրելու, մեր ծնունդեն առաջ, այսօր Տեր Հիսուս ես քեզ մեր մեղքերու քավություն կխնդրեմ իմ անձիս և մեր բոլորին, որ մենք անիկա լիարժեք երբով դագաբին չենք կրծած ունենալ, դիրել, իշխել, ապրիլ այդ որդություններով, որ դու մեզի տված ես, դերեմ եզի Տեր Հիսուս, ես այսօր գաղոթեմ Տեր Հիսուս օգնեմ եզի, այս ընկերներուն հավատքեն դուր, որ բարքեր չճանցա, ասինչ հավատքեր Տեր Հիսուս, որ քեզ զարմացուց, ասինչ հավատքեր Տեր Հիսուս, որ քեզ շարժման մղեց, Աս ինչ հավատքին էր, որ իրենք վճարեցին հոգնության վրա հոգնություն, դանիկը կանտեցին, որպես իրենց տպատակին հաստեր,
Ուրեմն Տեր Հիսուս հնարավոր է, որ մենք քեզի հասնենք։ Այո։ Հնարավոր է Տեր Հիսուս, որ արգենքները ճեղքենք, Տեր Հիսուս օգնե մեզի։ Ամեն։ Հավատքի հարաբերության մեջ, հավատքի դողունության մեջ, հավատքի խոյադեման մեջ, զորացուր մեզի Տեր Հիսուս։ Ամեն։ Որ միշտ մենք ու գող կդգերանք, քեզի մոտ կանք։ Ալելույա։ Եվ քո ներկայության մեջ են լինում։ Գմերժենք ամեն արգելք։ Գմերժենք ամեն արգելք, դեր որ մեզ քո ներկայությունը դերում կբարձրացնի։ Կարոթեն դերից սորքու ժողովրդից արջվեն երթաս եւ արգելքի թռները փանաս։ Ամեն։ Քո ժողովրդի ճանապարհը փանաս։ Դեր Հիսուս կարոթեն քո ժողովրդից վրա եւ ինքի թռները փանաս։ Ամեն։ Եվ քու ողորմության պատ օրհնես ու ժողովուրդ։ Ալելույա։ Հովես ու ժողովուրդ։ Եվ այսօր օգնես մեզ Տեր Հիսուս, որ մենք չհանձնվենք ոչ արգելքին, չհանձնվենք ոչ մեղքին, չհանձնվենք ոչ մարմնի ցանկություններին, չհանձնվենք վախին, չհանձնվենք կասկածներին։ Ամեն։ Քանզի Տեր Հիսուս տուն ամեն իշխանություն ունես։ Ամեն։ Ալելույա։ Քո իշխանությանդ զորութենեն, քո իշխանությանդ օրհնութենեն, իմ սիրելի քույրերս, եղբայրներս եւ մեզի հետեգող քո ժողովուրդը, երբեք չի զրկես։ Օրհնե եւ վահե քո ժողովուրդը, եւ այսօր արձակե Տեր Հիսուս ամեն մեկ կապվածություն Հիսուսի անունով։ Հավատաս սիրելի եղբայրներս եւ քույրերս, այսօր դեպի քեզ ազատ կարծեք։ Tüm mahicin ces zarayır. Tüm bargas bidi çemanas. Al bidi kares ve bidi kortes asılı parken. Der azadaklem el hayren ike mehki gavan. Der azadaklem el hay jolomu mehki gavan. Ազատակներ եսի սադանային թագար, ազատակներ եսի քաղաքական խափի, եւ մեր երկրին խաղաղություն, մեր երկրին փրկությունը դու, կավոտեն Հիսուս մեր երկիրը այցելողներ հոս քեզի հանդիպ, Հիսուսի անունով, ամեն, ամեն, ալելույա։